Բարև բոլոր սիրելի բաժանորդներ, ձեր հետ է Հեր Արմենիան, այսօր մենք խաղում ենք Minecraft գոյատևում գյուղում։ Այսօր մաս 2-ն է, տենում եք սես բաներ, հեսա կպատմեմ ինչի է սես բաներ հիմա այս պահի դրությամբ ինչի է կամերա բանման ու ձեռը սենց բան։ Կասեմ, գյուղապետը գնում էր, գնացել էր քաղաք, ինձի բանման էր բերել, ես է փող էի տվել։ Ու երբ որ փող էի տվել, ինքը սես բաներ ա ինձ բերել ու սենց էլի։ Բանը, մեկ էլ մի հատ նորություն ունեմ։ Ժողովուրդ ջան, սաղդ գրել եք բան, ագարոտ, ագարոտ սարքի, քանի որ ես ագարոտ եմ ուզում սարքեմ, ու կարնեք հեսա ցույց կտամ, մի հատ բան ցույց կտամ, մի հատ տեսեք, մեկ, կոդով դուռ ա բերել, գյուղապետը բան ա բերել, ահա, կամերաներ, նայեք, ժողովուրդ ջան, ինչքան ագարոտ եմ սարքել, նայեք, Էսի տոչկան, ասենց ասեմ։ Գյուղապետ ասեց, ինչ-որ բան կարանք անենք, բան կարա սարքի, ու ես էլ սենց սարքել եմ, կտալեմ քանսել, բանա, փող ա էլի, ախպեր։ Բանը, գյուղապետը մի քիչ փողերս եթե չէր կեր, ասեցի ես բան կսարքեմ, ագարակ կսարքեմ, կտամ քեզ, Սա դե սարքի, մի քիչ է բան եմ արել, ավելցրել եմ մի քիչ իզումրուդ, ու նայեք, էստեղ մի հատ էստեղ եմ սարքել, հա, հեսա, մի հատ էստեղ եմ ագարոտ սարքել, երկու հատ այսինքն գյուղի մեջ կա, գյուղապետը ասեց, բան սարքենք, ագարոտ սարքենք, ես ագարոտ եմ սարքել, ախ, այո, մոտ է թամ, ահա, առնենք, բան, Մատ մենք մեր, էս, էս։ Մի հատ վերցնենք, լավ, մի հատ եկալենք։ Մոլ ձանս տես մի նայեք է, բանը, վախ, բան, իզումրուդը հայերեն եմ գրել, դրել, դրա համար է հայերեն եմ բերում, մի հատ ամ խոզի միս կառենք, ամ էլ արծես։ Ոնց է բանը, կարա, չի։ Մե։ Ա, դե լավ, ես խառնել էի։ Բան ասում, ես մոտ աշորս հատ բերում ես, գիտես։ Ուզում ես տուն ինչ, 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 Կարս գործ չունեմ։ Ուզում եմ այդ տունս առնեմ, բայց ոնց։ Մտածում եմ այս բանը սարքեմ նոր։ Լավ, նա։ Ա, մեկ է էսի մռաց ասեմ, էսի այսից մտնում ենք ու կամերաներս ենք նայում։ Հեսա նայեք, կամերաներն ա, հիմա նայենք, հեսա նայեք։ Կամերաներն ա, էս չէ։ Ի, բան, տեղերս վրա նայում, հենը նայեք, էս։ Նա ուրիշ ուստա։ Օրինակ, դսինը, էս այսի բան եմ դրել, հենց եմ արել, որ խոսքի, ձեռը ցույց տա։ Լավ, вообще, դուք արդեն հասկացաք, ստեղ է, այստեղ գյուղապետի ներումն է, այստեղ, ու հիմա եկել է, բան կտեմ բարը։ Բարև, գյուղապետ ապեր։ Բարև։ Ոստի։ Հաստացել ա ձենդ։ Հա, հաստացել ա։ Ա, լավ, կատակ էր անում։ Գյուղապետ ապեր, տեսա՞լ են ագարակները։ Հա, տեսա, ապրես։ Դե քոնը չէ իմը։ Հա, տեսա, վարձն է տպաս։ Ինչի վարձը։ Անի, էն, տարածքի վարձ։ Տարածքի վարձ։ Այս գյուղը մենք խոսացել եմ տարածքի վարձ չի դրել։ Էդ է մաղթ, հիմա որոշել եմ, որ տարածքի վարձ առնելը։ Այ, ինչքան ա։ Ինչքան որ բլոկի երկարությունն ա։ Այ, սա իր բան ա էլի, թանկ ա։ Հիմա հաշվենք։ Գյուղացի, ինչ ես անում ստե։ Ա, օգնեք, էլի, օգնեք։ Ոյ։ Ոյ, ոնց հիմա դուրս տամ։ Օգնեք, էլի։ Այ գյուղացի, գյուղացի, սուր ես եկել։ Ասում գյուղում չի բան չկա։ Հելի։ Կամ հելի, հելի, հելի։ Հելի տնան ոնց ենք եթում։ Ես դրդում։ Խարա։ Այն ես աստիճան կսարքեմ։ Давай, հելի։ Արի։ Գալիս է։ Ոնց ենք անում։ Ես անում որ։ Արա, գյուղացի, ուր ես եթում, հետ արի։ Արի, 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 արի։ Արի, քերեցին դուրս։ Չէ, լավ, ես չեմ գալու։ Այն ամեն գաս։ Ուզենաս, ելնես։ Եղա։ Անում, Ահա։ Ինչ անեմ, ուզում եմ մտնում, ուզում եմ թողնում։ Ահա, հելա։ Այս փաշման, հա։ Հա։ Այս ծակը փագեմ լուչը։ Չէ, գյուղացի կարանի, գյուղացի չընկնես մեջը։ Ռապետը ճիշտ էր ասում, էլի, որ սա դեբիլ է։ Է, դեբիլը դու ես։ Вообще մի հատ է հարց ունենք, այն հատ է քնենք։ Братва, Москва. Да, в общем։ Մատ սենց ենք անում, այսպես, օպա։ Մենք քնենք։ Давайте, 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 давай քնենք։ Давайте։ Լավ, օքեյ։ Օքեյ։ Գյուղապետ։ Ասա։ Գյուղապետ ջան, այն որ ասում էր սարքելու եմ այն բանը, ինչ եմ ասում, որ հանձնում եմ, այդ դրանք սարքել ես։ Չէ, հենը։ Բա երբ ես սարքելու։ Մի քիչ հետո ասել եմ որ բերեն։ Այդ տունը պիտի բերեն։ Հա, հանգիստ եղի։ Այ ես խիվալն եմ։ Տղա, լարի։ Ինչ գոռում։ Ասա գյուղապետ։ Ագարակներս անում ես։ Հա, վայ, այդ համանում։ Շոտ արա։ Դա մոռացել էի։ Հավայի խոսակցություն եկավ։ Ա, ոչ։ Գյուղապետ մեր։ Այսինքն, դա անում ենք, այսօր շատ բան ենք աշկիս տալու գյուղապետին։ Давайте։ Ժորժ ջան, մինչև ես հավաքում, վայ, մինչև ես հավաքում եմ ագարոտները, մտեք բաժանորդագրվեք ալիքին, հասնենք 100 բաժանորդի և լայքերը դրեք, տան լայքից կելնի, ոխ, տան լայքից կելնի հաջորդ բանը, էլի։ Այդ ոնց էին ասում, բանը, մասը, հաջորդ մասը։ Այս գյուղի, արա էլի ես եմ դնում, ախպարա։ Չէ, ոնց լավ։ Ավ չի, չի։ Ինչ ենք անում, գնանք այն մյուս ագարոտը։ Ինչ-որ շատ են տները ավելացել, նայեք, այս տնից են դե կա։ Նորտի ընդ է տուն կա, բայց այն վաղ չկար, հիշում եք, ժողովուրդ ջան։ Ոնց է, բանն է։ Որ գնացել է, ժողովուրդ ջան, ես այսի քանդենք, ահա։ Ինչ օս, չէ։ Մի հատ է քանդվում, մի քանի հատ է քանդում։ Ահա։ Ահա։ Ժողովուրդ ջան, լայքերը դրեք, ավելի կաս։ Ա, ոչ, մի հատ է կաս։ Լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, որ ես գյուղապետի փողը տամ, թո իթա պարծնի։ Լավ, այսքան, ահա։ Այսի սենց, գյուղապետի համետ համը հարցնում են եղավ, ամեն մի հատ բան կանենք, էդ այ ինչ են ասում, այս սրան կդնենք։ Գյուղապետ։ Ասա, ես բերել եմ ես։ Ես էլ եմ բերել։ Հա։ Ինչ ես բերել։ Բերեմ ասածը։ Բա ուր ա։ Էդաս կտենաս։ Յուղով։ Տեսի դնեմ, ա, չէ, մի հատ է։ Էս հումն էլ դնեմ, հա։ Չէ, այնտեղ ա, հումը ինչ եմ անում, կտանես կգցես։ Ախի ես տանում գցեմ։ Այնտեղ ա, որ ասում եք տար գցի, ուրեմն տար գցի։ Լավ, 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 լավ։ Օխ, արա։ Մտնենք ստեղ, մի հատ, յոթ, յոթ, ութ, յոթ։ Մի հատ մտնենք, մի հատ էս անենք։ Ժողովուրդ, ասի սենց, մի հատ էս ենք անում։ Ինչքան ասես գյուղապետը։ Ասեց, ինչքան ասեց։ Մտնենք։ Ասեց, ինչքան բլոկ կա։ Ես շարժվեցի։ Եվ կլիկ խափում տանք 15 հատ։ Չէ, 15 հատ մի քիչ շատ է։ 10 հատ կտանք, հա։ Ինձ։ Այս է, ահա, 10 հատ։ Գյուղապետ, հեսա բերեցի 10 հատ իզումրուդը։ Հա, դե սունդուկում։ Հա։ Բայց հաստատ 10 իզումրուդը։ Հա, գյուղապետ։ Մեկ էինի սարքվա։ Հա, այն վերջին տունը, որ ասեցիր, է, ես մեկ էլ լսում եմ սա։ Այն վերջին տունը տես։ Ոչ, գյուղապետան, հա, լսում է։ Ու լսում եմ սա, դե, բալի տարեց։ Լավ, в общем։ Կչկը։ Հեսա։ Արձես։ Օ։ Արձես։ Բարև տղա ջան։ Ինձ ինչ ան, ոնց եմ վեկալում այդ բանը, ինչ որ բան, շկոլը տա ժողովուրդ։ Այդ բանը ոնց եմ վեկալում։ Մի հատ հարց տամ, կանեք ասեմ։ Կարտոֆիլ ինչքան է 64 հատը։ 64 հատը 10 իզումրուդ։ Իսկ բանը, ինչ են ասում, փշինիցյան։ Փշինիցյան 15, դրանով հաց ես։ Ա, մի հատ կարտոշկովը բան, կարտոշկա եմ միշտ ծախում։ Լավ, թող լինի 20 իզումրուդ։ Օ, շատ լավ է, լավ, լավ, հեսա կգա։ Ժողովուրդ ջան, տեսաք, շատ լավ բան է։ Ասած փշինիցյան բան, ինչ են ասում։ Չէ, փշինիցյան 64 հատ փշինիցյան բան, ինչ են ասում։ Քանի հատ իզումրուդ ասեց։ Հա, 10 հատ, 10 հատ իզումրուդ ասեց։ Այսքան փշինիցյան 10 հատ իզումրուդ։ Օրոսով կան լավ 10 կարտոշկա կուտեմ։ Ինչ ունեմ։ Ոչ ունեմ։ Կարտոշկա ուտենք, մի քիչ, այնքան որ կանանք վազենք։ Տեսի կարտոշկա, ինչ անջրվեկը։ Հանկարծակի։ Ես էլ լավ անձրևը կդրվավ, ժողովուրդ ջան։ Շիշ կայ երկա, իսկ գյուղապետն է հաստատ մնացել։ Դա դինամիկներով։ Ահա։ Գյուղապետի դինամիկներով երգ դու ես միացել։ Հա, բալա ջան։ Ոյ, խի բալա ջան, ոնց որ տատս է իր։ Թոռն եմ, ինչն եմ բալա ջան։ Օ, 20։ Всё, 47 իզումրուդ դզավ։ Շատ լավ է, շատ, շատ, շատ լավ։ Լավ է, գռոտն եմ, այսպես բարձրացնեմ մի քիչ։ Բարձրացնեմ։ Ցույց անեմ։ Աստանենք, դնենք, նոր ենք անում։ Դա որ էլի աճի։ Կարտոշկա։ Երկու հատ տեղը կարտոշկա, երկու հատ տեղը, չէ, երեք հատ տեղը կարտոշկա, մի հատ տեղն է պշենիցա։ Եկել բան ունեցենք, հա, ստարտումից։ Ալա ասել մի ստակ բան հավաքենք արդեն։ Կարտոշկա։ Է, կարտոշկա, իզում անում, այս կարտոշկա։ Ինձ 30 հատ, այսինքն։ Արա եկել փող անում, ինգեր։ Շատ լավ է, շատ։ Որ մոտ ինքը սոված է, որ ինքը վերկալում է, որ ինքը կան լավ մատուցել։ Դե փոխում է։ Լավ, ոչինչ։ Սերվերում մի մոտ եմ պահել ես։ Ահա, եսի սենց, գնացինք։ Գնացինք ժողովուրդը։ Գնանք, էդի հանձնենք, ախպեր ջան, ընկեր ջան։ Ու դզված ունենք։ Բոմբ։ Օպաս։ Արձես։ Էլի դու։ Այ, հա, էլի ես։ Բերել եմ հանձնեմ։ Հա։ Սենց ենք անում, ահա։ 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 Էսի սենց։ Սա տը Կապը մի ստակն է դի, հա։ Մի ստակը 20 հատ։ Րոպե, քանի ստակ ես ձեզ տվի։ 1, 2, 3 ստակ։ 3 ստակը քեզ արեց 60 հատ։ Էսի քեզի ցորեն։ 10-ը 10-ից, չէ, 64-ը 10-ից 10, ուրեմն, դա, в общем, 64, մի ստակ բեկալում։ Մանավես տղա ջան։ Լավ, в общем, լավ է, ապրես։ Բոմբա, ժողովուրդ ջան, եթե մի հատ հաց ուտենք, մենք հաց ուտենք, որոշ մնանք։ Դզված ենք էլի, ժողովուրդ ջան։ Այսքան բան ունենք, արժի գյուղապետին ասել էլի բան, կահույքներ բերի։ Մեկը սաղորը կարելի է ասել ու իշնո բան։ Ժողովուրդ ջան, էս ինչ լավ գործ ենք է անում ենք։ Նայեք, ինչքան ունեմ, հիմա ինչքան ունեմ։ Բոմբա, ախպեր։ Ասենց շարում ենք ընկերս, ախպերս։ Ահա, այսպես։ Ահա։ Ինչ անենք։ Ինչ անենք։ Այն լավ, ես գիտեմ ինչ կարելի է անել։ Աշկիսի թող բան ողջն, չէ՞։ Դե լավ, ինչ է։ Մատ էթանք գործի բիզնես ա։ Գյուղապետ, եկա ես։ Ասա թոռնիկն է։ Կամաց, էլի գյուղապետ, մամա, վիդեո եմ նկար։ Վիդեոն ի՞նչ է։ Հեչ, հեչ։ Բանը լսիլ, աշկիրա, լավ, ոչինչ։ Ես բան եմ արել, ինչ են ասում։ Հանձնել եմ։ Ու դրանք լավ հանձնում ես, չէ՞, փողով։ Հա, քեզնից շատ եմ հանձնում։ Հա, դե շատ լավ է։ Գյուղապետ ջան, իսկ ինչ որ բիզնես կառաջարկես։ Հեն, հեն, ագարակ ունես, հեն ինչ բիզնես, հեն ինչ բան։ Ագարակ ունեմ, ասում ես։ Շատ հեշտ ես ասում։ Աշկիս մեծացնեմ, համաձայն ես։ Վարդի փողը մեծանում ա, դու հետի մտածի։ Ոչ, ոչ։ Հələ մի հատ մտածենք, ինչ կարելի անել, հələ մտածի, գյուղապետ ջան, մտածի։ Ասում եմ, կարող ա գաս մոտս քարտուղարի աշխատես։ Ա, գյուղապետ ջան, տղա, հալով գա մտե քարտուղարի աշխատես։ Գյուղապետ, լավ, в общем, եթե ինձ ձև չես տալի, բան չես ասում, ձև չես ասում, ես երևի գնամ։ Գնաս, գնաս, տեղ չհասնես։ Ինչպես միշտ էլի, հա։ Գյուղապետ, էլ տես բան չասես, հա։ Անից է բան։ Իրա գյուղացին այն օրը ոնց փրկեցի բանը հորից։ Ընկել էր փոսը։ Բա, փրկի, չէ՞։ Ժող, մենք ելնենք առավոտ։ Այ լսով ես ձեզի ասեմ, ինչ եմ ուզում ասեմ։ Ուզում եմ ասեմ այն կայնեք ասեմ, այս կամերայի դիմաց կայնեք ասեմ։ Այս կամերայի դիմաց կասեմ, այսի երկրորդն։ Ահա։ Ժողովուրդ ջան, ուզում եմ ասեմ ձեզ համար պատրաստել եմ այսքանը հաջողս։ Լավ։ Ուզում եմ ասեմ, ձեզ համար այսքանն էի պատրաստել, որ ու չգիտեմ, եթե ինչ-որ բիզնեսի առաջարկներ ունեք կամ չգիտեմ, ինչ-որ մի բան, կահույք, մահույք, տես բաներ, անպայման կոմերում գրեք, անպայման։ Ու ինչ-որ կոմ գրեք, ես որ հասկանամ դուք ուզում եք այդ բանը անեմ։ Ու երևի ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, բաժանորդագրվեք ալիքին եւ դրեք լայքերը, ձեզ համար պատրաստել է այսքանը, բոլորիդ հաջողություն։